Mekanı azat etti. Ուրեմն սեպտեմբերի 21-ից սկսած այստեղ ապօրինի կերպով չեն թողում մեքենաներ կայանել, սեփական մեքենաներ։ Ուզում եմ նշել, որ դրան ոչ մի բան չի խանգարում։ Կոնկրետ երթևեկ այստեղ գրած ընդամենը մի նշան կա, որը մատնանշում են ոստիկանները, որ կանգառը միայն ծառայողական մեքենաների համար է։ Բայց նման նշան, դա ուղղակի տեքստով գրած է, նման նշան կառավարության համապատասխան որոշման մեջ, որտեղ ամրագրված են բոլոր նշանները, հաստատված են բոլոր նշանները, որոնք կարգավորում են երթևեկություն, նման նշան գոյություն չունի։ Նույն հաջողությամբ այդտեղ կարելի էր ասել, ով անցնում է, կարա գլուխը խփի, ասենք, համապատասխան գրպանիկի ասֆալտին, ու ոստիկանները պետք է ստիպեին դա կատարել։ Դրա համար ավական ու նիստին եկած քաղաքացիները ուղղակի մեքենաները կայանել են, ոստիկանությունը մոտեցավ ու պահանջ ներկայացրեց դրանք հանել։ Բնականաբար իրավական հիմքերը խնդրեցինք ներկայացնել, չներկայացրեցին Երևան քաղաքի ավական ու նիստն է, ու քաղաքացիները դրան ըստ օրենքի իրավունք ունեն մասնակցելու։ Հավաքվել ենք մասնակցելու նիստին, բարձրացնենք մեր օրակարգային հարցերը ավական ու նիստին։